Այժմ խոսքը փոխանցում եմ Սոֆիա Հովսեփյանին։ Շնորհակալություն։ Այո, իմ ընկերը խոսեց խաղաղության դարաշրջանի թեզի հետ կապված եւ երեք գիշերն եմ վերադարձել Սյունիքից ու կուզեմ ձեզ ներկայացնեմ, թե ինչպիսի խաղաղություն է Սյունիքի համար բացվել։ Ամիսներ առաջ հիշում եք այս նույն փաստաթղթի մասին, երբ խոսվեց, նաև հարց բարձրաձայնեցինք ազգային ժողովում, թե ինչ հիմքերով է շուրնուխում, որոտանում եւ առհասարակ գոլիս կապան ճանապարհահատվածին հայտնվել ադրբեջանական քարտեզը եւ արդյոք դա կար ամսի 9-ի փաստաթղթի մեջ։ Վարչապետը ներկայացրեց, որ դա բանավոր պայմանավորվածության հիմքով է։ Ամիսներ հետո Փակը արդեն բացի այդ ճանապարից, դրված է նաև Մաքսակետ, Փակը հիմա էլ Ճակատենի հատվածը։ Եվս 5 գյուղ գտնվում է շրջափակման մեջ։ Այսօր մենք փողոցներում ակցիա ենք անցկացնում եւ կային մարդիկ, ովքեր ասում էին, մենք աշխատանքի ենք գնում, դուք սահմանափակում եք մեր ավունքը։ Ես ուզում եմ հարց տալ այդ քաղաքացիներին, արդյոք տեղյակ են, որ նույն Սյունիքում սահմանափակված է մարդու ազատ տեղաշարժվելը, անվտանգությունը, ոտնահարված է կյանքի իրավունքը եւ այդ մարդիկ անգամ իրենց մի կտոր հացի համար չեն կարող իրենց բնակավայրից դուրս գան։ Բացարձակ կտրված են եւ ակնկալում են, որ պետք է Երևան քաղաքի տակուկ անկյունում նստած մարդիկ դուրս գան եւ իրավատեր լինեն, հայրենատեր լինեն, պահանջատեր լինեն։ Մենք շարունակելու ենք ակցիան։ Այսօր բացի կառավարությունում այս փաստաթղթի հանձնելուց, նաև պետք է փաստաթուղթ հանձնենք ազգային ժողով, որը համարվում է գերագույն մարմին, որը համարվում է խորհրդարանական երկրում կարևորագույն այսպես ամբիոն, բայց կարծես իրենց ոչ մի բան չի վերաբերում, հա, եւ նաև նախագահական, նախագահին պետք է հանձնենք։ Այնուհետև պետք է օրը ամփոփենք ժամը 17:00 Հանրապետության հրապարակում մեծ հանրահավաքով։ Ես խնդրում եւ կոչ եմ անում բոլորին՝ միացեք այս ակցիաներին, որոնք լինելու են շարունակական, որոնք լինելու են ամեն օր։ Սա չի լինելու այնպես, որ ելանք, այստեղ կանգնեցինք, խոսեցինք եւ վերջ։ Եթե անգամ գետ մեկ մարդ մնամ, դուրս եմ գալու եւ պահանջեմ երկրի անվտանգության հարցով զբաղվել։ Եթե մի ամենակ մնամ, էլի դուրս եմ գալու փողոց ու պահանջեմ, որ տեր կանեն մեր զինվորին։ Այն զինվորին, որը 44 օր պատերազմ է անցել, եւ այդ 44 օր պատերազմից հետո մեր պետությունը, ոչ թե պետությունը, մեր իշխանությունը առհասարակ տեր չի կանգնում։ Չի զբաղվում այդ զինվորի բարոյա հոգեբանական վիճակից մինչև սպառազինություն, պատշաճ սպառազինություն, ժամանակակից սպառազինություն։ Ոչ մի հարցով չի զբաղվում, հենակետերի ստեղծումից եւ մնացածից։ Եվ գիտեք, երբ որ հեռու ենք, մենք այդ ամեն ինչը չենք տեսնում, մենք այդ ամեն ինչից հեռու ենք։ Հիշեք, այսօր է հեռու, վաղը շատ մոտ է լինելու։ Եվ դրա համար ամեն մեկը պետք է ձեր համար, այդ մեկը ես եմ, եւ դուրս եմ գալու սկզբունքով, դուրս գաք եւ պահանջեք փաստաթղթի ներկայացում եւ առանց որևէ մի փաստաթղթի ներկայացման այսուհետ հայ ժողովրդի անունից չստորագրեն, որովհետև ինչպես տեսնում ենք, եւ ամենակարևորը նաեւ, որ բանավոր որևէ պայմանավորվածության այսուհետ հայ ժողովրդի անունից չունենալ։ Ինչպես տեսանք, բանավոր պայմանավորվածության արդյունք է, որը դեռ կարելի է կասկածել Գորիս կապան ճանապարհահատվածը եւ Ճակատենի 5 գյուղերի հատվածը, որտեղ դրված է Մաքսակետ, և որևէ գյուղացի չի կարող այդ տարածքից դուրս գան։ Համարենք ամեն մեկիս խնդիրը սա, որովհետև այո, այդպես է։ Եվ հիշենք, որ Արցախի կորուստից հետո, որը փաստացի կորուստ է սա, մենք պետք է տեր կանգնենք թե Արցախին, թե Սյունիքին, թե Հանրապետությանը։ Իսկ եթե անտարբեր եղանք, մենք կունենանք, չեմ ուզում ասեմ, ինչպիսի ավարտ։ Այն 40 րոպեի այսօրվա սպասում այլևս չի լինելու, էլ չեք հասցնելու աշխատանքի գնաք, սիրելի քաղաքացիներ։ Դրա համար միացեք մեզ, այո, ակցիա եք տեսնում, լուր ու մունջ միացեք, 40 րոպե, եթե 1 ժամ է, ուշացեք ձեր աշխատանքից, որովհետև հիշեք, որ դուք այս երկրում մշտապես
բնակվելու իրավունք եք ձեռք բերելու, երկիր ունենալու իրավունք եք ձեռք բերելու, հայրենիք պահելու իրավունք եք ձեռք բերելու, եւ դրա համար միացեք այսօր նաեւ 17:00-ին եւ հաջորդին ամեն օր կներկայացնենք, թե ինչ ակցիաներ կլինեն։ Շնորհակալություն։